Նինա Բեգունցի ընտանիքը 3 անգամ հարկադրված թողել է ստեղծած տունը եւ տեղահանվել։ Առաջինը 1998 թվականին էր, երկրորդը 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ եւ հիմա Արցախի ամբողջական հայաթափման հետևանքով։ Երկու զավակ ունի, 8 թոռ։ Թուրքերը երկար հաղթանդամնից տղա եկեն, ասեցին, հաշվեցին տղաները ինչքան, աղջիկները ինչքան, թորս կաղնած էր մոտը, գեղեցիկ թորներ ունեմ, այն թուրքը եկավ երեխուս է ձեռը բերավ, սենց բաները տես ստպենց, երեխաս պակյացու վախիշ չեր կարում, բնացալա սարած, ոշում նայեցին, հետո իչան, նո երեխա սկսեց լացնել թորս, բաբաս մաբա վախեցել, իմացել եմ ինձ տանելու են, ջուրտվեցինք սպարտնեց երեխես, հա վախից, եկել հասել ենք ստեղ, պարկստուցու, ես չեմ պենանը, որ վեշերս թողել եմ, ջանդամը, թեք երեխեքս սախսելը մատ բերած եմ ստեղ։ Նինա Բեգունցի ընտանիքը տուն գտնելու խնդիր ունի, ժամանակավորապես տեղավորվել են Հարսի հայրական տան բազմանդամ ընտանիքի փոքր բնակարանում։ Վալերի Խալաֆյանը նույնպես մտածել է իրեն կգերևարեն ադրբեջանական անցակետում։ Բոլոր տեղահանվածների պես դժվար ու երկար ճանապարհ են անցել մինչև Հայաստան հասնելը։ Մեքենան փչացել է, ի վերջո գտնվել է մի բեռնատար, որով տեղ են հասել։ Արցախի Խերխան գյուղից է։ Ես 70 տարեկան վրանում ես չէի պատկերացնում, որ թուրքերը կգան հասնի իրեր գյուղի աստանովկին։ Չեն թողում չերես կարմի շուկա, չերես նինգի, խունշենակ, այդենց, բայց նինգիով, նինգիից էլ մենա հագին գնացել ենք, արդեն մոտ տված, երկու պոստա, թուրքի պոստա, բայց ձեր չեն տվել, ստուգելին, մեկ, երկու, հինգ, ավտոն նայում, դաժե ավտոն էլ չն ստուգել, բայց մարդիկ ինչ էր ասում, ես էլ վախենում, ասի, մենակ, իրես ստուրը չկա, կվերցնեց տանել կամ Շուշի կամ Բաքու ջրումա վսո, են բերեցել պրկում չկա տարասցերեց, նու լավ ենք պարսել։ Նինա Բեգունցի, Վալերի Խալաֆյանի անցած ճանապարհի մասին պատմությունները լսեցին, նրանց զորակցեցին Նորքի հայորդաց տանը։ Հաստատության վարչատնտեսական մասում ոչ սովորական եռուզեռ է։ Այստեղ են ընդունում ճանապարհում Արցախից բռնի տեղահանված ընտանիքների։ Մի խումբ սաներ Սեյրան Սարգսակյան Վահրադյանի հետ կշռում տեսակավորում են նպարեղենը, քաղցրավենիքը, բուսական յուղը կամ միրգը, հագուստը։ Այն ինչ հավաքվել է հայորդաց տան սաների ծնողների, հաստատության բարեկամների ջանքերով։ Մարդկանց ընդունում, նրանց լսում և ցավը կիսում է հաստատության տնորեն Աիդա Անդրեասյանը։ Փորձում են հասկանալ, թե հատկապես ինչի կարիք ունեն բռնի տեղահանվածները և ինչով կարող են օգտակար լինել։ Այսպես շուրջ 150 ընտանիքի են ընդունել ու ճանապարել։ Մի անգամից մեր ամբողջ ծնողները, հարազատները, բարեկամները, ընկերները, բոլորը արձագանքեցին, ամեն ինչ հավաքագրվեց, սկսած մանկական սայլակ, մահճակալ, անկողին, Բոստոնի թեմից վերջերս միասնական աղոթքի առիթով պատվիրակություններ եկել էին հարթացնում, և հենց այն պահի մեջ, երբ որ մենք այդ օգնությունները դասավորում ենք, բաժանում ենք, մարդկանց հետ կանգնեցին, շփվեցին, իմացան առաջնային իրենց կարիքները, ու այսօր զանգեցին, ասեցին, որ մոտավորապես 100 վերմակ և 100 վերմակ առանց բարձի, 100 վերմակ բարձով կբերեն։ Այդ առաջնային անհրաժեշտության պարագաներն, որտեղ երեխաները գետնին են քնում։ Մոնիկա Մնացականյանն ու Տաթե Վավակյանը Նորքի հայորդաց տան Նարեկ Պարային դպրոցի սաներ են։ Ասում են, որ սիրով են մասնակցել աջակցության ծրագրի աշխատանքներին։ Օգնեցինք սնունդ, հագուստ, ինչով կարող էինք օգտակար լինել, ու սկսեցինք տեսակավորել, հավաքել, մարդկանց դիմավորել Արցախից, և այդպես ինչով կարողանում էինք օգնում էինք իրենց։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի և Հայկական Բարեկործական Ընդհանուր Միության, Մայրաքաղաքի ու Մարզերի մյուս հայորդաց տները նույնպես նմանատիպ գործունեություն են ծավալում։ Ամնատ Համրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։